Տիգրան երկրորդ արքան, որը հայտնի է Տիգրան Մեծ անունով, ծնվել է մեր թվարկությունից առաջ 140 թվականին։ Տիգրան Մեծը Մեծ Հայքի թագավորության հիմնադիր Արտաշես առաջինի թոռն էր։ Տիգրան երկրորդի տիրակալությունը նշանավորվում է հսկայական կայսրության ստեղծմամբ, որը ձգվում էր միջերկրականից մինչև Կասպից ծով, Եգիպտոսից մինչև Կովկասյան լեռներ, այն իր ժամանակի խոշորագույն կայսրությունն էր։ Տիգրանի իշխանության գալը տեղի ունենում հույժ բարենպաստ ժամանակաշրջանում, երբ ռոմեական իշխանությունը փոքր Ասիայում մեծապես տուժել էր Պոնտոսի թագավոր Միրդատ և Պատորի ռազմական հաջողություններից, որը հաստատվել էր գրեթե ամբողջ մերձ Սևսովյան տարածքում և սպառնում էր ռոմեացիներին արտաքսել Ասիայից։ Բացի դրանից, Հռոմում դժվարին քաղաքական իրավիճակ էր և կայսրությունը կանգնած էր քաղաքացիական պատերազմի շեմին։ Հայաստանի և Պոնտոսի արքաները իդեմս Հռոմի տեսնելով գլխավոր հակառակորդի և սպառնալիքի, մեր թվարկությունից առաջ 94 թվականին որոշում են կնքել ռազմական դաշինք, որն էլ ամրապնդվում է Հայոց արքայի և Միրդատի դստեր, Կլեոպատրայի ամուսնությամբ։ Մեր թվարկությունից առաջ 88 թվականին Տիգրանը պատերազմ է սկսում։ Նախ նա ետ է նվաճում Մեծ Հայքի 70 հովիտներ կոչվող տարածքը, հետո նվաճում է ատրպատականի մի քանի տարածքներ, այնուհետև շարժվում է դեպի հարավ և գրավում Պարթև արքաների ամառային աթորանիստը, Եկբատան քաղաքը։ Դառնալով առաջավոր Ասիայի զգալի մասի տիրակալը, Տիգրանը ճանաչվում է արքայի ցարքա։ Այժմ միայն Եփրատ գետն էր բաժանում Տիգրանի տիրապետությունները Սելևկյանների իշխանության տակ գտնվող երկրներից։ Վերջիններս էլ իշխանության վակում ունեին և կանգնած էին դժվարին ընտրության առջև եգիպտական Պտխոմեոսյան դինաստիայի, Միրդատ և Պատորի և Տիգրան Մեծի միջև։ Ինչպես պարզվում է, Տիգրան երկրորդի թեկնածությունն առավել նախընտրելի էր և որոշում է կայացվում ճանաչել Հայաստանի իշխանությունը։ Հետևաբար Կոմագենեի թագավորությունը գրավելուց հետո Տիգրանի զորքերն անարգելք մտնում են Սիրիա։ Հայկական զորքը շարունակում է առաջխաղացումը հարավային ուղղությամբ և գրավելով Փյունիկիան, ժամանակակից Լիբանանը, Հրյաստանը հասնում է Եգիպտոսի սահմաններին։ Բազմաթիվ հաղթանակներից և կայսրությունն ամրապնդելուց հետո անհրաժեշտություն է առաջանում նոր հզոր և ժամանակակից մայրաքաղաքի, որը պետք է դառնար նոր հզոր պետության քաղաքական, մշակութային և տնտեսական կենտրոնը։ Արաքս գետի ափին գտնվող նախկին մայրաքաղաքը Արտաշատը և Սելևկյանների անտիոք մայրաքաղաքը չէին համապատասխանում Տիգրանի նպատակներին, քանի որ գտնվում էին նոր աստեղծ կայսրության ծայրամասերում։ Մայրաքաղաքը հիմնադրվում է նոր կայսրության կենտրոնում և կոչվում Տիգրանակերտ։ Հույն և ռոմեացի պատմաբանները մանրամասն տեղեկություններ են հաղորդել նոր մայրաքաղաքի մասին։ Ըստ Ափիանոսի, Տիգրանակերտը շրջապատված էր 50 արմունկի չափ ունեցող պարիսպով, որն այնքան լայն էր, որ ձիերի ախորները կառուցվել էին հենց դրա ներսում։ Քաղաքի միջնաբերդից ոչ հեռու թագավորական պալատն էր, որի շուրջ հիմնեցին որսորդական այգիներ և ձկնորսության համար նախատեսված լճակներ։ Տիգրանակերտ մայրաքաղաքից բացի Տիգրանը հիմնադրում է մի քանի այլ քաղաքներ ևս, որոնք նույնպես կրում էին նրա անունը։ Դրանցից մեկն արքան հիմնադրում է Արցախ գավառում, որը հնագետները հայտնաբերել են վերջերս։ Միրդատ 6-րդ և Պատորի հետ խնամիությունը Տիգրանին ներքաշում է հռոմեացիների հետ պատերազմի մեջ։ Մեր թվարկությունից առաջ 73 թվականի աշտանը հռոմեացի զորավար Լյուցիոս Լուկուլոսի բանակը ներխուժում է Պոնտոսի թագավորություն, և մեր թվարկությունից առաջ 72 թվականին Կաբիրայի ճակատամարտում վերջնականապես պարտվելուց հետո Միրդատը ստիպված է լինում պաշտպանություն գտնել Տիգրանի մոտ։ Մեր թվարկությունից առաջ 69 թվականին Լուկուլոսը երկարատև երթով անցնում է Կապադովկիայի միջով, հատում է Եփրատը և ներխուժում Հայաստան։ Տիգրանակերտում թողնելով ուժեղ կայազոր Տիգրանն ուղևորվում է Հայաստանի մարզեր զորք հավաքելու։ Հռոմեացիների հետ ճակատամարտը տեղի է ունենում մեր թվարկությունից առաջ 69 թվականի հոկտեմբերի 6-ին Տիգրանակերտի մոտ, որտեղ Տիգրանի զորքերը պարտություն են կրում, իսկ Տիգրանակերտը դառնում է հռոմեական զավթիչների ավարը և թալանվում է։ Այդ ժամանակ օգտվելով հայ-հռոմեական պատերազմից, Հռոմի կողմից հրահրված Պարթևները դուրս են գալիս Հայաստանի իշխանության դեմ։ Տիգրանը համեմատաբար արագ կերպով կրկին ջախջախում է և փախուստի մատնում Պարթևական զորքին։ Թվում էր, թե իրավիճակը նպաստավոր էր Տիգրանի համար, սակայն նրա որդին, Տիգրան կրտսերը, գահին տիրանալու նպատակով դավաճանում է հորը և դիմում Պոմպեին, և միայն որդու 50,000 բանակով ապստամբությունից հետո Տիգրան Մեծը ճակատագրական որոշում է կայացնում։ Գիշերը Տիգրանն անձամբ այցելում է Պոմպեի շտաբ և խաղաղ բանակցությունների պատրաստակամություն հայտնում։
Հայոց արքայի այս անսպասելի քայլից հուզված Պոմպեյը գրկաբաց է ընդունում հյուրին եւ նրան շքեղ ընդունելության արժանացնում։ Մեր թվարկությունից առաջ 66 թվականին Հայաստանի եւ Ռոմի միջև կնքվում է հաշտության պայմանագիր, համաձայն որի Տիգրան Մեծի թագավորությունը կորցնում էր բոլոր նվաճումները բացառությամբ հայկական լեռնաշխարի տարածքներից, որոնք հնագույն ժամանակներից ի վեր բնակեցված են եղել հայերով եւ Պարթևստանից գրաված հողերի մի մասից։ Տիգրան Մեծը պահպանում է արքայից արքա տիտղոսը եւ հրճակվում հռոմեական ժողովրդի բարեկամ եւ դաշնակից, ինչը նրան ապահովում է Պարթևների հարձակումներից։ Աշխարհի հզորագույն տերության կարգավիճակի համար պայքարում պարտություն կրած Հայաստանը դեռ երկար ժամանակ շարունակում է մնալ իր ժամանակների ուժեղագույն պետություններից մեկը։ Տիգրան II-ի գահակալման վերջին 10 տարիները խաղաղ էին։ Այդ տարիներին էլ Տիգրան Մեծի տարիքով պայմանավորված կառավարման հարցերում նրան օգնում էր որդին, ապակա արքա Արտավազդ II-ը։ Տիգրանը մահանում է մեր թվարկությունից առաջ 55 թվականին, 85 տարեկանում, և պատմության մեջ մտնում որպես Հայաստանի մեծագույն տիրակալ, արժանացած համաժողովրդական սիրուն ու ակնածանքին, որը ստեղծել էր ծովից ծով կայսրություն։